Բարև, հուլիսի 7-ին կմեկնարկի Ոսկե Ծիրան ամենամյա միջազգային կինոփառատոնը։ Այս տարի հոբելյանական 10-րդն է։ Իսկ թե որտեղ եւ ինչ ֆիլմ կարելի է դիտել փառատոնի շրջանակներում, մենք ձեզ կներկայացնենք։ Հուլիսի 7-ին ժամը 11-ին Մոսկվա կինոթատրոնի Կապույտ դահլիճում կցուցադրվի Բորիս Խլեբնիկովի Երկար երջանիկ կյանք խաղարկային ֆիլմը։ Ռեժիսոր Անրի Վերնոյի կյանքի բացառիկ կադրերի ականատեսը կլինեք, եթե նույն օրը ժամը 11-ին այցելեք հայկական համայնապատկերի ցուցադրությանը Մոսկվա կինոթատրոնի Ոսկե Ծիրան դահլիճում։ 11 հանդիպում հորս հետ ֆիլմը կարող եք դիտել Կապույտ դահլիճում ժամը 13:00-ին։ Այս ցուցադրությանը զուգահեռ Ոսկե Ծիրան դահլիճում կլինի հայկական համայնապատկերի ցուցադրությունը, այս անգամ Նարեկացի գործիքային անսամբլի մասին։ Փառատոնի բացման արարողությունը կլինի 19:00-ին, որի պատվավոր հյուրն է Շառլ Ազնավուրը։ Հենց Մաեստրոյի ներկայությամբ 20:00-ին կցուցադրվի ռեժիսոր Ֆրանսուա Տրյուֆոյի «Կրակեք դաշնակահարի» վրա ֆիլմը, որի գլխավոր դերակատարն է ինքը Շառլ Ազնավուրը։ Charlena, on va pas quitter comme ça. Venez boire un pot, c'est un ordre. Non, plus gentil. Lena, je parie que vous avez soif, moi aussi. On prend un verre? Ben, c'est alors. Au fond, ça vaut peut-être mieux comme ça. Առաջին օրվա ծրագրից այսքանն էինք առանձնացրել։ Մնացեք Civilnet-ի հետ և հետևեք Ոսկե Ծիրանի ամենօրյա անցուդարձին։ Առայժմ։